Ես առաջի պաշտպանն եմ եւ այս առումով կրում եմ շատ մեծ պատասխանատվություն այն ամեն ինչի համար, ինչ տեղի ունենում Հայաստանում։ Հիմա մենք շատ տարբեր բնութագրեր ենք տալիս, հրաշալի դատապաշտպաններ կան այդ բոլոր հետապնդողների, ինչպես ասած, իրավունքները պաշտպանող եւ շահերը։ Ես ուզում եմ լրիվ ուրիշ բան ասել, մենք ընդհանրապես չպետք է ինքներս ինչ-որ բնութագիր տալիս։ Ես հիշեցնեմ, որ առաջի իսկ բողոքը 20 թվականին հենց քաղաքացի Փաշինյան Նիկոլի կողմից բնութագրվել է որպես էլիտաների բողոք։ Այսինքն այն ինչ որ տեղի է ունենում այս բոլոր տարիներին, դա էլիտաների, ազգային էլիտաների հետապնդում է։ Ճիշտ տեղին եմ համարում հիշեցնել Գրիգորյանին, Արմեն Գրիգորյանին, որովհետև մենք ունեցել ենք այդտեղ ոչ միայն հետապնդում, այլ զոհ, եւ էլի եմ ասում, այստեղ դու կարելի է տեսնել, որ կարծիքները քաղաքական այսպես կողմնորոշումները տարբեր կարող են լինել, բայց մեկն է, այդ բոլոր անձիկ պատկանում են ազգային էլիտային եւ այս առումով հիշեցնեմ, որ հենց այս վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը պարզապես պայքարում է ազգային խոսքի դեմ, ինուր մնաց ազգային էլիտա։ Դրա համար ես կարծում եմ, եթե հետևենք այդ տրամաբանությունը, այսօր մենք ունենք ոչ թե ազգային ժողով, այլ պետական ժողով, որովհետև եթե ազգային բնութագիրը դա հարիր չէ մեզ, ապա ստացվում է, որ այդ ազգային, ես միշտ ասել եմ ապազգային ժողովը, իդեպ ես եմ եղել մի անգամ անդամ այդտեղ, որովհետև միշտ էլ ճնշված փոքրամասնություն է լինում ընդդիմությունը, ես հստակեցնեմ, այսօր Ավետիք Չալաբյանը իր պայծառ տեսակով, իր քաղաքացի նվիրյալ երկրի Հայաստանի ցանկացած քաղաքացու համար ցավող անձը հետապնդվում է ոչ թե այն գրավոր, ինչ որ գրված է, դա իրապես ավելի քան ծիծաղելի է, եթե այսքան ծանր վիճակի մեջ չլինեինք, ապա դա հետապնդվում է զուտ այն պատճառով, եւ որ պատկանում է ազգային էլիտային, ազգի սերուցքին եւ միակ դրական կներեք ճակերտներով բանը, որ ես միշտ նշում եմ, կալանավորվածների եւ քաղաքական դրդապատճառներով հետապնդվող անձանց միջին հաշվով կրթական մակարդակը շատ բարձրացել է։ Մենք այսքան բարձրագույն կրթությամբ, այսքան նվիրյալ քաղաքացիներ չենք ունեցել միաժամանակ կամ հետապնդումների կամ կալանքի ներքո։ Դրա համար ճշմարտությունը պահանջում է ասել, որ այսօր այն մարդիկ, ովքեր որ գտնվում են նյութական առումով անազատության մեջ, դրանք ազատ են, դրանք ազատ մարդ են եւ փաստորեն անազատության մեջ գտնվում են այն ուժերը, կոնկրետ այդ ԿՊԱ-ականները, որոնք անազատության մեջ են գտնվում, նրանք չունեն ազատ միտք, նրանք չունեն ազատ խոսք, նրանք չունեն ուղղակի սրտից բխած որևէ անկեղծ խոսք։ Դրա համար մեր պահանջը բոլորիս պետք է լինի նույնը, ազատություն մեր բոլոր խաղ բանտարկյալներին եւ այսօր թիվը ճշտվում է, գիտեք, ես պատկանում եմ ամենահամեստ անդամն եմ խաղ բանտարկյալներ այդ խմբի մեջ եւ այո, այդ խորհուրդը, այդ կոմիտեն, մենք այդպես ենք կոչում, հենց առաջի խնդիրը տեսնում է նրա մեջ, որ հստակեցնենք այդ խաղ բանտարկյալների օրից օր ավելացող թիվը։ Եվս մեկ անգամ ազատություն Ավետիք Չալաբյանին,
ազատություն Արեքնազ Մանուկյանին, ազատություն բոլոր նրանց, ովքեր այսօր հետապնդվում են միայն մեկ պատճառով, որ նրանք պատկանում են ազգային էլիտային։